Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Հայաստանը առաջարկելի, որ Բայոսֆերի նաև Սյունիքի հատվածից շարունակվի, այսինքն որ նաև այդ քաշմերը տարածնես, որովհետև տավուշացածում ադրբեջանցի նշում իրենց ցանկությունները։ Հիմա մենք էլ մեր ցանկությունը ներկայացնենք, որ տավուշ Սյունիքի հատվածից եւ Բայոսֆերի հատվածից։ Ես էլի եմ ասում, ձեր ընկալումը մի քիչ այնքան էլ օբյեկտիվ չի։ Ես նոր հարցինի պատասխան ասացի, որ այդ ընկալումը, որ դա Ադրբեջանի նախաձեռնությունն է, դե գիտեք, իրենք այդպես են ներկայացնում, ես էլ ձեզ ասում եմ ճշմարտությունը ինչա տեղի ունեցել։ Դե ինչքան Ադրբեջանի նախաձեռնությունն է, առնվազն այդքան էլ Հայաստանի նախաձեռնությունն է։ Ինչու պիտի Հայաստանը այդպիսի բան նախաձեռներ։ Դրա այդ հարցին տվել եմ մի քանի անգամ պատասխան, որովհետև կարծում եմ, որ այդ թվում ոսկեպար գյուղի անվտանգության ապահովման ամենա արդյունավետ միջոցը սահմանազատված սահմանն է, այդ թվում Կիրանց, այդ թվում մյուս գյուղերի, եւ մենք հետաքրքրված ենք, որ այդ պրոցեսը շարունակվի նույն տրամաբանությամբ, նույն տրամաբանությամբ։ Տիկին Բեդեվյան, Տիկին Բեդեվյան, չեղավ դեմ չի։ Ընդ որում, էլի ուզում եմ ձեր հարցինի պատասխան ընդգծել, որ մենք իրագործում ենք հետևյալ սկզբունքը, մենք նոր սահման չենք ստեղծում, սահմանը անցնում է այնտեղով, որտեղով անցնում է։ Եվ սա շատ կարևոր սկզբունք է։ Ես գիտեմ, եւ որոշ տեղերում դա մեզ համար ցավոտ է, բայց դա ճիշտ սկզբունք է ապավելու համար Հայաստանի ինքնիշխանությունը եւ անվտանգությունը։ Չէ, Պարոն Խաչինյան, նույն տարածքային որ կպայմանավորվեն սահմանազատ, երբ որ այդ փուլը գա, մենք կքննարկենք եւ մեր առաջարկները կներկայացնենք։ Բայց իրականում կա՞ է, քանի դեռ միասը։